ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, Ձեռքբեր Անելիք Բանկի եւ Boom Ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card. Ողջույն, շաբաթ օր է, մենք հավաքվել ենք հասկանալու համար ինչ անելիքներ ունենք։ Մեր անելիքը օրագիր թերթելն է եւ հասկանալն է ինչ է մնացել կադրից այս կողմ։ Ուրեմն այսպես, մեկ օր է մնացել, որպեսզի առաջին գալա համերգին ներկայանան մեր մասնակիցները։ Այդ մեկ օրվա ընթացքում կորոշվի նրանց բեմելը։ Մենք ամեն ինչ արդեն արել ենք, մնում է դուք ձեր քվեարկությամբ օժանդակեք նրանց եւ կարողանաք հասցնել մինչեւ բարձունքներ։ Բարձունք, որը կոչվում է X factor։ Հետևենք նրանց ընթացքին։ Գլիսերը մի քիչ ուշադիր շուտ բարձրացի։ Մի երկու տեղուշ եք բարձրացի։ Բարմենյան փոխվում ա, դու մնում ես դեռ ընդեղ։ Ուշադիր եղ այդտեղ։ Երկեցիր էլի այս տոնալության մեջ։ Pay me as a pay to talk to him. I'm not a payphone. Who shot me, Hedy? I'm not a payphone. Lucha, that's honey. How to go? I'm not a payphone. Chess, I said, says false. I'm not a payphone. I'm not a payphone. Trying to hold. I'm not a payphone. And it feels like I am just too close. Լսեց էր, feels է, լսեց էր. And it feels like... Ֆենք կրակում ես. Ա, էտի, չէ դի լսեց։ Հիմա ին երկի. And it feels... Ահա, այ հիմա չի կրակեցիր. And it feels like I am just... And it feels like I am just too close to love you. There's nothing I can really say. I can't lie no more. I can't hide no more. Got to be true to myself. Ես կեզ ասեմ այն մոմենտը, որտեղ ես ուզում եմ գլիսերը մի փոքր աշխատած. You know I'm Կդնես? You know I'm not one. You know I'm not one to break promises. Բան, հա? Բան, լսեցիր? Զգացի։ You know I'm not one to break promises. To break. Մի անգամ էս բացում, to break. Ոչ թե բ, ա, to break. Բայց վспомогаյ։ Բան ասեմ, ուղղակի մենք ամենասկզբից պայմանավորենց, որ սկիզբը մի քիչ հանգիստ լինեմ, բայց break-ը անում տես մի քիչ ուժեղ չի ստացվի։ Չէ։ To break promises։ Դու ոնց ու դու ուզում ես պիանո արա։ Դու ինձ բեն մի կրակի։ Դու երկի ձայնավորը, թե դա կլինի պիանոյի մեջ, ֆորտեի մեջ, ոնց ուզում ես։ Это твоя проблема. Мне главное, чтобы ты ничего не выстреливал։ Too close to love you.
ես շունչն եք ես խանգարում, այդ մի երկու կախնոտաները շնչից էր, որտեվ թույլ է շատ շնչիկը։ Բան։ Միրան ջան, ու ցենտրովք էլ մի կորցրա, էլի որ դու իջնում ես վերևից, դու գալիս ես ու կողք ես կանգնում։ Նայի ցենտրը կա, ինքը գծված է, գիծ կա։ Դու տեսնում ես այս գիծը, հա։ Ռաս։ From souvenirs to more souvenirs, I live. When days gone by, my heart had all to give. Միատ մեղը դին լսեք. We days to go when hearts had all to give. Երեք ռաս. Ես պրիպևում այնց պետք, որ դու իրան արագացնես. Բում, լավ տուր, այսը տուր, ինքը նայում է, ինքը չի ջոկում, տվեցի թե չէ։ Չէ, նորմալ էր, պրոստը մուտքերը սխալ, չեք լսում դուք, երաշտություն, ռասերը չեք լսում։ And I think so bad about it, I guess karma comes back around. It's not I'm the one hurting, yeah. Hey, that I made you think that a trust we had is broken. So don't tell me you can't forgive me, cause nobody perfect, yeah, yeah. You can forgive me, yeah. Whoa, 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 yeah, yeah, yeah. Don't tell me, cause nobody perfect. Well, մի հատ երգի վերջը, որ ամենա։ Cause nobody perfect, yeah. Ահա, հիմա, perfect-ը մի հատ էլ ասա միկրոֆոնի մեջ։ Cause nobody perfect. Մի հատ էլ ասա։ Cause nobody perfect. Լսում ես ինչ ես անում։ Ահա։ Cause nobody perfect. Իշերաս։ Cause nobody perfect. Մի հատ էլ։ Cause nobody perfect. Հիմա կարաս այդ նույն ֆրազան երկես միայն ձայնավորներով։ Has not a heart. Մի հատ էլ։ Has not a heart. Մի հատ էլ։ Has not a heart. Մի հատ էլ։ Has not a heart. Дома надо работать только над глазными. Բայց դու պետք այս մի 3 օրը, միջև ուրբաթ օրը ես գամ, արդեն ես բաղաձայները քո երկի մեջ չունեն։ Хорошо, նոր մենք կշարժվենք արդեն առաջ ու կտեսնենք дальше что надо исправлять. Договорились? Ну всё.
Վիսոկիներն ա շատ պարտալներում։ Մոնիտորում իրա ձայնը ավելացրա։ Պարտալներում էլ բան, այդ վիսոկիները ասեցի արդեն։ Էս հանգիս բաց գցի։ Հա, այս սենց, տամ, կամ սենց, բաց էլի, դուրա։ Դիս երկի։ Ոտը թելը մեկը ծալի, մեկը դիկի։ Միա թելը բաց թելը։ Էլի, էլի։ Էլի, լրիվ։ Բարձացրա, բարձացրա, բարձացրա։ Էլի, էլի։ Ստոպ։ Ինչի մի քիչ է։ Մարեն ջան պտտվի ձեռով։ Կարա, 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 կարա։ Էլի միատ լուրջ ա, բոլորդ կարա խորուրջ չտակ ու չծիծաղեք։ Մարիան պտտվի։ Թե չէ մի համերգիտ բոլորիդ կախելու եմ սենց։ Okay. Hot hole. I've been a human man looking for someone. It's too young, kid. Any better, but. I snag it. Այնտեղ մի քիչ թողեք երգի էլի։ Ես սա կասեմ երբ իջացնեք։ Լավ, բարձրացրեք։ Այստեղից։ Վերևը կանգնած երգում ես այդ կտորը, մի իչի, սենց հանգիս, բայց մի պարի, ես սա սենց պահի, ես, հետո որ սկսում ես երգել, երգի, կանգնած, ոտերդ մի շարջ, ոտե իրանք չենք կարակ ես պահեն, սենց երգի ու ինքը իջացնում ակեզ, արդեն դու պարգում ես։ Կարա, կարա, բեմ ու հիմա փորձ այս, պտի տեսնեմ էտ, սենց հաչկեր է տանանդա, սենց սեղեն, նաս մերշկայա պետք, սենց կմծիցաղ, կմծիցաղով երկի մի ընգի, կմծիցաղով, այդ մասը նստի հանգիստ, իրա վրա դու նստի հանգիստ ու ենքո այդ վստա ձևը, ծիպը, հե Հասկացար պետք է, ծիծաղը միշտ պայի դեմքիտ, որ հատ ես ես տխուրա մի տեսակ դեմքը։ Դրա համար է ասում, թռնելով ամեն օր երգի, այդ ինձ պետ չի, այդ քեզ ա պետք, այսօր բավշե լավ չես։ Երեկ ավելի լավ է։ Հացկեր էլ է։ Նի, բա հետո։ Իշտ չեք դու։ Է, բանա, տենց զգալադով կայք, բան։ Հապեց ամբողջորը բան չեն է, դրա բանաճան, That's
я тут стесняюсь. Այսօր այսքանը, մենք հանդիպում ենք Կիրակի օրը, առաջին գալահամերգին, որտեղ ամեն ինչ լինելու է այլ կերպ, այլ լույսի ներքո, նոր բեմով, երաժշտական նոր իրադարձությամբ, ժյուրին, մասնակիցները և ձեզ տեսնեմ, քվեարկությունը շատ կարևոր է, ակտիվացեք թե ինտերնետում, թե հեռախոսակապի միջոցով և դուք ձեր սիրելիներին կտեսնեք եզրափակչում և որպես հաղթող, ցտեսից։ Ուզում ես անվճար մտնել Երևանի տասը ակումբներ և լիարժեք լիցքատափվել, ձեռք բեր անելիք բանկի և բում ամսագրի համատեղ բում էներջի վիզա պլաստիկ կարդ։